20 երկրի ներկայացուցիչներ Հայաստանում են նորագույն տեխնոլոգիաների միջոցով գյուղատնտեսության զարգացման հեռանկարը քննարկելու համար։ Արևելյան գործընկերության շրջանակում կազմակերպված համաժողովը մինչև այս Բրյուսելում էր անցկացվում։ Հայաստանի գյուղատնտեսության նախարարության առաջարկով 5-րդ հանդիպումն անցկացվում է Երևանում։ Գյուղատնտեսությունը Հայաստանի համար գերակա ուղղություն է։ Համաժողովի մասնակիցներին փոխնախարար Արմեն Հարությունյանը նոր գաղափար է ներկայացնում։ Անտառների վերականգնումը վերահսկելու համար օգտագործում են անոթաչու թռչող սարքեր։ Ուսումնասիրում են անտառների լուսանկարները, որոնք արբանյակից են արվում։ Ընդհանուր առմամբ այդ արբանյակային նկարահանումները մեզ հետագայում նաև հնարավորություն կընձեռնեն ավելի լավ տվյալների բազա ստեղծել անտառների վերաբերյալ։ Գյուղատնտեսական հողերն ավելի բերի դարձնելու համար Արմեն Հարությունյանը համաժողովի մասնակիցներին սենսորային համակարգի գաղափարներ ներկայացնում։ Դրանց միջոցով հնարավոր է հողը ապահովել անհրաժեշտ պարարտանյութով։ Այսօր կան սենսորներ, որոնք գնահատում են հողում պակաս պարարտանյութը, ինչ բաղադրիչներ են պակաս։ Համաժողովում կարևորեցին խորհրդատվական համակարգի զարգացումը, այն հնարավորություն կտա շուկայի պահանջարկի եւ միտումների մասին ճշգրիտ ինֆորմացիա տրամադրել գյուղատնտեսներին։ Գյուղատնտեսության նախարարությունը Եվրամիությունից ֆինանսավորում է ստացել, որպեսզի գնահատի արտաքին շուկաները։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։